Ասում ա՝ սիրում եք իրա։ Ասում եմ՝ 50 տարի իրա հետ ապրենք, ո՞նց չպիտի սիրենք իրա։ Ահա, իրա փողով տաքսի եմ վարձել, իրա փողով բերել։ 50 ռուբլի են նոր դուս եկա չուլկի սապոգներ կար, չէ՞։ Այդ ժամանակ как раз բան էր, գնացել էի զակազնոյ էր այն վաղ, խանութներում չկար այդ թауր։ Ու 50 ռուբլի տվեց մերս, ասեց՝ գնա դու էլ քեզ մա զակազ, իմ դասընկերուհիները զակազ էին տվել, դե ես հեր չեմ ունեցել, 13 տարեկան էի, հերս մահացավ, 39 տարեկանում հերս ա մահացել։ Հա, ու գնացի ես զակազ տվի, վայ են զակազ տալու։ Մնացի անսապոգ, հետո մերս նորից այդ զակազ տված առավ բերեց։ Բոբիկ բերի ստեղ։ Ինքը քաշված աղջիկ էլ էր, աման չէր։ Կողքը որ մի տղա անցկեներ գլուխը կախաներ։ 10-ից սիրած ուներ։ Ահա։ Բայց դե 10-ից ծաղին հեչ արի, որը պետք էր կյանքում, նրան ընտրեցի։ Կիրովական սովորել եմ։ Այն ամենար, այն լուբոյ աղջկան տեսել եմ, բայց մեկին պետք է կարող հարին տենաս, բայց մեկին հավանես։ Անտարբեր չեմ ելել։ Հա, լուբիցել եմ էլ միշտ։ Դե իմ պարոս էր, պակաս սիրունը չէր։ Հա, շատ սիրուն էր։ Ստիպված, եթե հիմա այնտեղ մի քանիսն էլի նայում ես, որը սիրուն ա, այն պետք է վերցնես, ճիշտ ա։ Մի ամեն ձևեր բան են դիմում են։ Վաղ աղջիկեր ավելի սիրուն էին։ Դուս ես գալի քաղաք լրիվ ազապ աղջիկ ու ազապ տղա են։ Իրա կողքով հենց անց են կենում, ոնց որ ես իմ թշնամի, բայց ոնց որ տենց չէր։ Ինքն էլ ա շատ նեղացրել ինձ, որ Հա, բան չեմ անել։ Մեմեր պետք է ջղայնանաս, չէ՞։ Ջղայնացող մարդ ա, մի անգամից բոց ա տալի, հանգիստ չի։ Իսկ իմ խասիաթը հանգիստ ա, ներում եմ ես ամեն ինչ։ Ներում ա։ Քարի մի կուռը որ կոշտ ա, մեկը կակուղ Մեկը պետք ա սարդ ա, մեկը կակուղ։ Եթե ինքը սկսեց խոսալը, ես տուն պետք ա մտնեմ ու էլ չխոսամ ոչ մեկը, որ հարևանը ձենը չի։ Ուրեմն խաղաղ օջախ ա։ Տենց ենք։ Ու անցկացավ 5 րոպե, ջղայնացավ, Հա, հիմի 5 րոպե կանցնի, ոնց որ ոչ ջղայնացել ա, ոչ բան, գալիս ա տուն, Քնար ջան, Քնար ջան։ Ես էլ արդեն բան եմ լում էլ, էլ ինչ։ Առանց սիրո ոչ մի բան չկա, ջան։ Սերը։ Ամեն ինչին հաղթահարողը սերն ա։ Պետք է իրա ամենաճիշտ իրար պետք է հասկանան, իրար պետք է ներեն, ամեն պահանեն, չէ որ իրա հետ համի պարապանից իրա հետ վիճեն։ Դա մտածողական է, գաղափարի հարց ա։ Մի րոպե մասին չես մտածել, որ հայ մի րոպեն ա։ Դու սաղ կյանքդ իրա հետ եք ապրելու։ Մի քիչ խոր պետք է մտածես, պետք է գիտես կյանքդ ոնց անցկենալու։ Նեն չէ որ մին տաքացարու ինչ ասես, ասես չի կարող։ Բնությունը մեր գյուղի սիրում եմ շատ-շատ։ Ես կարայ, օրինակ, ամեն քրոջս մոտ գնայ Թիֆլիս ապրեինք, մինչև հիմա ինքը ասում ա, ինչ եք տանջվում մտեղ, եկեք ստեղ։ Աղջիկը Ստավրապոլա կարայ գնայ, կարայ Դանեց գնայ, ախպերս կանչում էր միշտ, բայց ասի, չէ, ես իմ գյուղը։ Ուր ուզում ես գնաս, քո մը ուրիշ ա։ Երեխայ մեկ-մեկ դասատուը, թե Սերժանը ուր կուզես ելես, ասել Լոս Անջելես, այդ բառը հլենք բերանից ելել։ Լոս Անջելես բառը հլենք բերանից, արդեն պռավել ենք էլ ուր տնգան։ Սնգերս մեմ են ընդի Ամերիկա ապրում, ասեմ գնում ես Լոս Անջելես, ասում երկու հետ գնացել եմ, ասում եմ ընդի ծանոթ մանոթ ունեմ կբարևես, թե որտեղ ունես, աս երազ եմ թե։ Օպա։ Ես Մարիակ եմ ելել Լենինգրադ, ինձ առաջարկեցին, որ մնամ ծովային։ Ու մենակ էր մերս, չէի կարա մորս բրախեմ։ Մի հատ ադմիրալ ունենք Վորոշիլով ազգով, ասավ Սերուժ, մի տարի մնա, սև 24-ը տակի դնեմ, տանեմ Երևան ու հետ գամ, մենակ մի տարի մնա, ասի չէ, մաշնեն մորիցս թանկ չի։ Պարտադիր պետք է գնամ։ Իմ 3 տարին ծառայեցի ու դարձա։ Մարդ կա, որ Ստե 3-4 տղա ունի, Ալավերդի են ապրում, բայց բրախած է տները։ Ոչ մեկը չի գալի։ Հիմա էլ ստանի միրգը շատ տարբեր էր էլի։ Էռնանք տնս այդ բաղջիկը։ Զուտ ափսոսդ կգա, մեղքդ կգա։ Սաղ թափած միրգ ա։ Նույնն է, եթե այդ ձեր ասածի թողելի չէ եկել ստեղ, նույնն էլ իմ տունն է։ Постепенно պետք է քանդվի։ Ասում է քարը վեր ընկած տեղից, որ տեղը չդրի իրազշան, երկրորդն էլ փուլ գալ։ Ու տենց постепенно փուլ թե գալու քանդվել գնալ։ Տենց է։ Ցիցալը էլի ապու։ Սա խառնա իրար, ցիցալը մազես, լավը չի։ Էսա 80 տարեկան։ Էդ էլ որ գաք, հագած կապած կլենք, սանդրված կլենք, հեմ ես ինչ ա։ Հա դե ոչ։ Ռաբոչի գործերով։ Դրա նման։ Ա, կասեն ես մարդիկ շոր չունեն, հատ բան չունեն, տենց զատ կլի բարիս։ Ա, հազար ու մի մարդի տենալ կասեն, ես ինչի շորերով են, ես ինչով են։ Իհա, ինչ անեմ։ Դու չի։ Ձեր անուն ազգանունները Նույնն է, Հովհաննիսյան Ռաֆիկ, Հովհաննիսյան Չէ, ես ասել եմ Վիրաբյան եմ։ Ես մի հերթը Հա, դե Վիրաբյան եմ։ Վիրաբյան եմ, բայց ծն բանով պասպորտը Հովհաննիսյան է, Հովհաննիսյան։ Դե պասպորտը ինչ գործ ունի, չէ։ Հա։ Հա, դե Վիրաբյան է, այն Ես ռայոնից հերթը ես իմ արդեն։ ես իմ Հա։ ռայոնն է, իմ ռայոնում էլ եկել եմ, էլի։ Էն էլ իմ քվեր գեղի երգրացի էլի։ Հա, ես տեսա, որ իրանց Լիզուն շնողն է, հա։ Դե Բերոյանի փոքր ազգին, մի քանի տուն կլեն էլի դրանք։ Աղջիկերով եկել են ծաղիկ քաղելու, խլոп բան, այդ թափը։ Ստի քարի գլխին ինք տղերանցով են, հեռադակով տեղանք, բերման մոդացնեմ։ Մի ութ հատ աղջիկի։ Գնացինք այնա ծանոթ կարանդի բան, տան հրանշին թուշային, ասին, գնացեք այդ աղջկան ուզեցեք։ Ինա թենց էր գործնեուս էլա, 71 թվի հունվարի 29-ին ամուսնացել ենք, հեսա քանի տարի ա, հա։ Մեր գյուղը մը կարի ֆաբրիկա, կարեն սովետ վախտը։ Ընդի աշխատել ա։ Ես էլ մի 11 տարի միջև որ արդեն քանդվեց էլի։ Քանդվեց, բանը։ Գյուղի արտելին հանեցին այդ ժամանակ։ Այն ժամանակ արդեն 11 տարի Ռուսաստանը որ աշխատել եմ։ ջգվեց, Հայաստանից բան, այդ վաղ քանդվեց։ Անկախությունից Սովխոզ էլ դե վերացավ, անհատութին ընկավ, հողերը բաժանեցին ժողովրդին։ Այդ իրանք Մի էլ ամեքն գիտեն ով էլի, կարում ա ցանում, ով կարում չի ցանում չի։ Այդ ձև ա։ Ցորեն են ցանում, կարտոշկ են ցանում, դաշտերը մը։ Ձյացի դռներն էլ, հա, դռլիկ են անում, գարուն գա, պամիդոր ա, սոխ ա, բիբար ա, լոբիա, ամեն ինչ էլ ցանում են։ Կաղամբ ա, ամեն ինչ էլ լլում ա։ Հա։ Վարորդ աշխատեի, սիրուն սանդրվեի, որ գնամ Երևան գնեի, Կիրովաստի, ինդի ամեն տեղ տենան, որ նորմալի մարդ են էլի գալի։ Կուլտուրական Հա, կուլտուրա, հա։ Այդ ձև էր։ Կոստյում շալվարով, զակոնի, Ծաղիկս կնկարես։ ամեն ինչով։ Ծաղիկներս կնկարես։ Մի այնա սովխոզն էլ հատավ, անհատութին ընկավ, էլ ընդի շենքը մենք ինչ էինք այլ էս հասակին, վեկա ցանկեկան մեր տունը ետ։ Ստի այգ ունենք, բաղջ ենք բեջարեմ, կարտոլ ենք ցանում, պամիդորա, վարունգ, ամեն ինչ էլ անում ենք։ Հավ ենք պահում, խոզ ենք պահում, ես թոշակով ապրեմ։ Այդ ձև էլ ա մեր գործը։ Որ շորակն են խոզեր չեն ճնանչիլ, սրանց ուտիմ գնալ, եկեք։ Խոզերը կճնանչի, բայց մի գործակ ունենք կկծի։ Հա, գործակն էլ կծամ, այդ էլ ասեմ։ Լավ վախտը կգայիք այգին շանց եք տվել, ինչ այգ ունենք գձած, ինչ բա էլած կա։ Կանաչ, գարուն կլա կգաք ամառ, ամառ։ Արտասահմանի բաներ ա, սորտերի բեղմնավորում ա, դեսեղ կար, զանգ տվինք, եկան, բեղմնավորեց մի խոզը։ Հիմի էդ քիչ ա բել, վեց գոջ ա բել, բայց արտասահմանի Եվրոպայի սորտի խոզ գոջեր ա։ Եկեք, խոչկորներ ջան, եկեք։ Եկեք, եկեք, եկեք։ Մի ամսական են գոջեն, տենես ինչ գոջ։ Մեր ունը թողում չէ սաղ նկարես։ Ես նայ, ես նայ։ Ճուխ, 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 մաշ, մաշ։ Ես նանեմ գոջենի։ Դայ, էն ավեսն էլ լտի ա, դայ։ Աճող են, միս տվող են շատ, մեծանող են, ամեն ինչով, ամեն ինչով ասում ա լավն են։ Էս քո ավտոն ա էլ, պապի։ Չէ, էդ իմ հարևան բիձուս հրող պոս տղինն աստյան։ Իրանց տեղ չի ելել դռանը, բերել են ստի դրել, մենք էլ եկանք, ճուտ առանք, միջին պահում ենք, էլի։ Ճուտերը որ բերուց հրանուշը, ստի ինկուբատոր բան են անում, ճուտ ծախում էլի, 1000 դրամով։ Բերուց մեջն արինք, այդ օրը մնացին, երկրորդ օրը դուրս արավ դուռը, թե տախտակը դրինք, իրանք մտան մեջը, թռան մտան։ Հիմա էլ որ կեր տալիս են կլմ, չէ, որ տենա կրիգ ունե։ Էնա յենն ես վազում են ու մեջը վազեմ, թռչեմ մեջը, այդ ձևին։ Ոնց սովորցնես, նենց էլ գնեմ, անասուն ա, ինչ ա, ոնց ուզում ես սովորցնես, նենց էլ գնեմ են։